Դե մի հատ Նարեկ ինձ գործի մասին էլ խոսեմ։ Այո։ Դե հենց այդ էր ասում։ Չէ, Նարեկ ինձ գործի update-ները։ Ասենք, update-ները այն են, որ անցյալ շաբաթ առգրավված տեխնիկայի մի մասը վերադարձվեց։ Բա։ Չանցավ կես տարի։ Վարույթ իրականացնող մարմինը իրականացնելով, կարծում եմ, բան, համալիր օպերատիվ քննչական գործողություններ, պարզեց, որ միկրոֆոնները, բաները, այդ ինչա, շտատիվները, այնուհանդերձ իրեն չեն հետաքրքրում, մենք ուրախ ենք այդպիսի որոշման համար, ես ողջունում եմ այդ որոշումը, անկեղծորեն, որ կայացվեց նման որոշում։ Մի մասը տեխնիկայի դեռ չի վերադարձվել, մենք հույս ունենք, որ դրանք նույնպես կվերադարձվեն ոչ շատ հեռավոր ապագայում։ Հետևորդները հույս ունեն, որ հաղորդավարները կվերադարձվեն։ Հիմա ասնենք հաղորդավարներին, էլի։ Հա, տենց անկարևորից կարևորը ասնենք այդ տրամաբանությամբ։ Ընդամենը կարող եմ հայտարարել, որ բողոքները ներկայացվել են վերաքննիչ դատարան, տղաների կալանավորումների դեմ, եւ կարծում եմ դրա հետ կապված մեր ասելիքը մենք կներկայացնենք որևէ այլ ձևաչափով, խոսենք Արսենի հետ էլ, հնարավոր է մամուլի ասուլիս ունենանք այն օրերին մոտ, երբ որ մի խոսքով մի քանի օրից էլի։ Շատ բան այստեղ ասելիք չունենք, այսինքն ասենք, որ այս ընթացքում մեր հետ քննչական գործողություններ չեն կատարվել, դա չի նշանակում, որ չեն կատարվում, մենք ենթադրում ենք նախորդ փորձից, որ նաև զննություն է իրականացվելու բոլոր այս ընթացքում չզննված դեռ իմնեմնիմի թողարկումների զննություն է իրականացվելու, դե նախորդ անգամ ինչ էր եղել։ Մի հաղորդման հիման վրա սկսեցին 87 հաղորդման զննությամբ փակեցին։ Մենք այդ էլ ենք ողջունում, մենք ուրախ ենք, որ մեր հարգելի քննիչները նայելու են իմնեմնիմի բոլոր թողարկումները, դա կարծում եմ որևէ վատ հետևանք նրանց մոտ չի ունենա, էլի, դրական, ինֆորմատիվ, հումորով, տեղ-տեղ հումորով, տեղ-տեղ ինֆորմատիվ։ Բարի դիտում ենք ցանկանում։ Բարի դիտում։